Քրեական ոստիկանության Երևան քաղաքի վարչության թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի բաժնի ծառայողները հերթական տեղեկությունն օրերս իրացրին համայնքային ոստիկանության Սիսիանի բաժնի գործընկերների հետ։ Արդյունքում ձերբակալվեց Սիսիան քաղաքի բնակիչ 52-ամյա տղամարդ։ Նրա վարած Նիսանը տեղափոխվեց պահպանվող հատուկ տարածք։ Ձերբակալվածի խուզարկությամբ հայտնաբերվեց հոգեմետ 28 հաբ։ Սիսիանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակում 52-ամյա տղամարդու տան զննությամբ հայտնաբերվեց ափիոնի նմանվող զանգվածով ապակե տարա։ Արդեն հաջորդ օրը զննվեց նաև տղամարդու ավտոմեքենան։ Հայտնաբերվեց պոլիէթիլենային տոպրակ ավելի քան 350 գրամից ավելի ափիոնանման զանգվածով։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են, օպերատիվ հետախուզական ծավալուն միջոցառումներն էլ շարունակվում։ Ծանուցում. ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։